Ողջույն ձեզ սիրելի հայորդիներ, աստծո պարգ ուտանք, որ անգամ ևս իրար հետ ենք, այսօր գիրագի ապրիլ 10-ը 2021 թվականն է, եւ մենք կշարունակենք աստծո խոսքը ձեզ հետ բաժնեցնելու։ Ուրեմն այսօրվա հատվածը, որ ընդրած ենք սիրելիներ, Ավետարանս Հովաննու 21-րդ գլուխ 15-րդ համարն է։ Ուրեմն մենք խորեցանք, որ այս հրաչիգա քանի մը գիրագիներուն մենք բիդի խոսինք այն դրվակներում մասին կամ անթեպկերում մասին, որ հարութենեն, Քրիստոսի հարութենեն յետք պատահեցան։ Եվ այսօրվա թեպկը, ուրեմն Հիսուսի հարութենեն յետքն է, ուր Հիսուս զովեզերքը գանտիբի իրարակյալներուն է, հարությալ Հիսուսը անգամ եվս գանտիբի, և հոն հրաշմ կպատահի, ուր իրենք ամպոչ կիշերը ցկնորսություն, ցկնորսությամբ անշուշտ կսպահվեին, ինչպես գիտեք, ցկնորսությունը լե այդ դժվարություն ունենան ցուկ բռնելու կամ ցուկը ուրգաններում մեջ հավաքելու, եւ ուրգանները բարապ կմնան, բայց Հիսուս կգա եւ հրաշքով մը ուրգանները գլեցվին, այնքան գլեցվին, որ դժվար գլա այդ ուրգանները ցուկերով լեցուն, այսպես վերցնել։ Միջին արևելքի մեջ այդ ուրգանները կդեսնեինք, եւ հետաքրական էր միջին արևելքի եւ միջերկրական զովու մեջ, ինչպես նավասին ասենք, որսորդները, ցկնորսները, ավելի ճիշտ ցկնորսները, ինչպես այդ ուրգանները գնեին, եւ երբեմն ցուկ գելեր, երբեմն չերել էր, բայց երբ որ գելեր այդ ուրգանները նկավին ցուկեր, այսպես թարմ թարմ, գիտեք, կշարժին, այսպես գեղեցիկ տեսարան է, մանավանդ ցկնորսներուն համար, որ իրենց կյանքը եթե ցկնորսություն է, եւ ցուգը շուգաները գտանին, որպես մենք կարենանք ճաշարաներու մեջ հանգիստ նստիլ եւ ատապկված ցուգեր ու դեր մանավան, գիտեք, միջերկրականի այդ ցուգերը որքան համատամ էին։ Ուրեմն այդ է պատկերը, Հիսուս հարութեալ Հիսուսը գուկա եւ զովեզերքը գանտիբ իրենց, եւ հոն շատ կարեւոր այս միական հարցումը գարցնե, եւ այդ հարցումը այսօրալ մենք պիտի հարցնենք, բայց կարտամ հատվածը սիրենե, և ինչպես ասի Ավետարանս Հովաննու 21-րդ գլուխ 15-րդ համարն է, եթե ձեր աստվածաշունչները միշտ կքաչարենք, որ բերեք եւ ընդգծեք այդ համարները, որ ցեզի գխոսի։ Ու երբ ճաշը հրին, Հիսուսը ասավ Սիմոն Պետրոսի. Սիմոն, ովնանի որդի, զիս ասոնցմի ավելի գսիրես, անիգալը Սավանո, այո դեր, դու գիտես, որ քեզ գսիրեմ, Սավանո, առաձե իմ քարնուկներս, նորեն երկրորդ անգամ մնալ ասավ անոր, Սիմոն, ով նանի որդի, զիս կսիրես, Սավանոր, այո, դեր, դու գիտես, որ քեզ կսիրեմ, Սավանոր, առաձե իմ ոչխարներս, Սավանոր, երրորդ անգամով Հիսուս հարցրեց, Սիմոն, ով նանի որդի, զիս կսիրես, Պետրոս տրտմեցավ, որ երեք անգամ իրեն ասավ, թե զիս կսիրես, եւ Սավանոր, դեր, դու ամեն բան գիտես, դու գիտես, որ ես քեզ կսիրեմ, Սավանոր, Հիսուս, առաձե իմ ոչխարներս։ Ուրեմն սիրեներ, ինչպես որ ասի, այս հատվածը այն թեպն է, ուր Հիսուս հարութենեն յետ, ուրեմն մի քանի անհատներ ու դեսնվեցավ, գիտես, Մարիա Մագդալենացին առաջին անգամ, Մայրա Մագդալենացին դեսնվեցավ, ուր քերեսմանատան արջը, հետո Մարիամ գնաց եւ լուրը վավարակյանն, հետո եկան առաքյալները, ուրեմն Հակոբոս եւ Հովանես եւ Պետրոս, եւ ագանադես եղան, թե ինչպես քարը գլորված էր եւ Հիսուս հարություն արավ դրանք, այդ ինչպես գիտեք, ուրեմն Հիսուս երևացավ իր առաքյալներուն, որպեսի Թոմասի նման գասկածամիտ աշակերտին ցույց տա, որ ինք հարություն արած է, որովհետեւ Թոմաս առաքյալ գիշեր ասա, որ մինչեւ որ ասավ ես չտպչի, մինչեւ որ չտեսնեմ այդ գող խրված, այդ իր վերքերը ցերքին, այդ քամի դեղերը եթե չտեսնեմ, չեմ ապատել, պետք է որ շոշափեմ եւ պետք է որ տեսնեմ, որ հավատ։ Եվ Հիսուս, գիտեք, սիրելի Թոմասի երևացավ, եւ երբ որ առաքյալները հավաքված էին երկրորդ անգամ լալով, եւ հոն Թոմաս սա իմ դերս եւ իմ աստվածս, հասկացավ, որ Հիսուս աստծո որդի է, աստված է, գադարյալ մարդ եւ գադարյալ աստված է, որ մերելներեն հարություն արած էր։ Անգի այդ առաքյալը ասե ոս արևելի ավելի քան 500 հոգիներու դեսնվեցավ, բայց աս վերջին դեպքը, որ Բոսարը ներողություն, որ Հովանես առաքյալը իր վերջին գլխուն մեջը, Հովաննու Ավետարանս Հովաննու 21-րդ գլխուն այդ վերջավորության այս թեպքը, որ գարցանակրե, հոն առաքյալը գուզե անգամ ևս ցույց տալ,
որ նայեցեք Հիսուս հարյավ եւ մենք տեսանք եւ հետո Հիսուսի հարութենեն իդ եւ համբարձում են իդ ես աս նույն արաքյալը գրեց որ իր թուղթերուն մեջ եւ որ եկեղեցվո իր թուղթերը գրեց առաջին երկրորդ եւ երրորդ Հովաննու թուղթերը գրեց ուրեմն Հովանես այս արաքյալը երեք նշանակալից գիրքեր աստվածաշունչի գիրքեր գրած է նոր գդագարանի մեջ մեկը այս ավետարանն է Հովաննու ավետարանն է որ մեկնաբանիչ արաքյալ գոչված է Հովանես արաքյալը այս Հիսուսի 12 արաքյալները մեկն էր հետո նույն ցևով ուրեմն Հիսուսի համբարնանեն իդ ինքնա նաև եկեղեցվո թուղթեր նամակագրությամբ գրեց եւ անկոջ առաջին նամակ երկրորդ նամակ եւ երրորդ նամակը Հովանես արաքյալի եւ խոն իր առաջին նամակի մեջ սե այնինչ որ տեսանք այնինչ որ շոշափեցինք եւ այնինչ որ լսեցինք այդ հարուցյալ Քրիստոսի մասին է որ ձեզ հետ կպաշտպանեցի ուրեմն Հովանես արաքյալ մեկնաբանիչ արաքյալն էր որովհետեւ ինք ոչ թե միան թեփկերու մասին խոսեր հավա իր անձնական մեկնաբանությունն ալ գտա եւ հոս իր մեկնաբանության մեջ ցույց կտա որ Հիսուսը հարուցյալ Հիսուսը նույնն է երեկ այսօր եւ հավիտյան եւ ինք եթե հրամա է մեն ամենաժվարին եւ ամենա ասենք խոչընդոտ մեր յանքի պայմաններում մեջ երբ ինքը կա եւ ինքը միջամտե մեր յանքը կփոխվի եւ հրաշքի կվերածվի եւ հրաշքները մեկնալ հոս կդեսնենք այս 21-րդ գլխում մեջ քսե ոչ քիշերը ցկնոշները աշխատեցան բայց չգրցան ծուփը բայց եւ Հիսուս կա եւ գսե ուրգանները նեդեցեք Ներեցեք, հավատքով ներեցեք։ Եկսի ուրգանները լեցվեց ամսուները։ Ուրեմն այդ հրաշքենի հետ, երբ որ Հիսուս իրենց անգամ ևս գուզե փաստել, որ ինք Աստծո որդի է, ինք Աստված է, գադարյալ մարդ եւ գադարյալ Աստված է, եւ ինք խաչվեցավ եւ իր յանքը մեզի համար զոհաբերեց, բադարակ եղավ մեզի համար, որբեսի մենք հավիտենական յանք ունենանք, որբեսի մենք այլևս մեղքի քերի չլինենք։ Մեր մեղքերը ինքը իր ուսերուն վրա դրեց։ Բայց այսօր խաչի մասին մի չի խոսենք, հապա հարուցյալ Քրիստոսը, ուրեմն անցյալ գիրագի ինչպես գիտեք, հարուցյալ գիրագին է, զատկվա գիրագին է, եւ մենք տոնա խմբեցինք եւ խոսեցանք հարուցյալ կարեւորության մասին, հարուցյալ պատկամի մասին։ Եկ Քրիստոս հարյավ իմերելոց, օրդնյալ է հարուցյունը Քրիստոսի։ Եվ այսօր անգամ մի եւս կրնանք ասել, Քրիստոս հարյավ իմերելոց, օրդնյալ է հարուցյունը Քրիստոսի։ Բայց մի խոսենք այն դեպքերու մասին, որ հարութենենի հետ պատահեցան եւ Արաջին ատեպքը որու մասին գուզենք խոսիլ այս ծովեզերիա ատեպքն է որ արաքյալները ունեն եւ Պետրոս արաքյալ ուրեմն Հիսուս արդյուն արներեն իդ այս բոլոր հրաշքները դեսնեն են ասել ես ցնոշուճամ իդ ես իմ անցյալի յանքից փիլիերտա չեմ հասկանալ այս բոլորը ինչ է Հիսուս եկավ խաչվեցավ իր յանքը տվավ բայց մի մոնակ որ ասնի Պետրոսը որ չեր հասկանալ աստվածային ներշնչում ունեցավ եւ հետակային Հասկացավ թե ով է Հիսուս, հասկացավ թե ով է Աստծո որդին եւ հասկացավ թե ինչպես Աստված իր միածինը ղրկած էր, որովհետեւ մենք հավիտենական յանք ունենանք իր ներողջուն եւ իր ամբողջ յանքը նվիրեց ավետարանչության։ Եվ վկայեց Հիսուսը, հարուցյալ Հիսուսը։ Բայց խոս Հիսուս հատկապես գնդրե Պետրոսը որպես արաքյալ, բոլոր արաքյալներում էջ գնդրե Պետրոսը, որովհետև գուցե անգամ ևս հասկացներ եւ անգամ ևս փաստել, որ Պետրոս արաքյալ գահսկնա, թե ինչ թե ով է Հիսուս եւ թե մենք ինչ պետք է, ինչպես պետք է վարվենք ավորեն։ Եվ հետաքրքրական հարցումը դարձնե Պետրոս արաքյալի։ Պետրոս զիսկը սիրես, Պետրոս արաքյալ զիսկը սիրես։ Եվ երեք անգամ գարցնե Եթե Պետրոս անշուշտ շշմած, ասե Պետրո Հիսուս չես հասկանար, անշուշտ քեզ կսիրեմ, ես ամեն բան սկեցի, ընտանիքս սկեցի, երբ մենք փորոս արկեցի դեպեցամ։ Եվ ես էի որոշի, ուր պիտի երթանք, ով դեր, քեզ մեզ հատ ով ունինք, քու կովը դեն, հավիտենական խոսքի, հավիտենականության խոսքերը եւ խրատները։ Ուր պիտի երթանք, քեզ մեզ հատ մեկը չունինք, անշուշտ է քեզ կսիրեմ։ Բայց անշուշտ Հիսուս Եվ որ աս հարցումին նայեմ, բամը մենք ալ անշուշտ պիտի ոս Պետրոս արաքյալի նման շշմած պիտի նայենք եւ ասենք անշուշտ արաքյալները քեզ կսիրեն օֆիսը ինչու՞ համ առաս հարցումը դա բայց Հիսուս այս հարցումը դարբեց ով հարցուց որովհետեւ Պետրոս արաքյալ չհասկացավ թե Հիսուս ինչ ասել գուզեր այդ հարցումը Հիսուսը
Պետրոս, զիս, ասոնց մի ավելի գսիրես, ինչ սել գուսե Հիսուս, ասոնց մի ավելի։ Հիսուս սել ուզեց, որ Պետրոս, չուն հարության բատկամը, հարության այդ հրաշկը դեսնելեն ետ, իմ երեք տարի հետս ապրելեն ետ, խաչին վրա ագանադես եղար, մերա երեզման տրինցից երոտ օրը հարություն արի, հարության գյանքը դեսնելեն ետ, չուն և կու պարեգամներըտ, առաշնորդ վեցակ, որ ետ զով է զերտ էրտակ և ծգնոսությամպս կսիրես սիս, և աս նույն հարցումը սիրեն էր, անգամի և աս 2000 տարի ետք Հիսուս կհարցն է կեզի, սիրելիս, զիս կսիրես, այո ովդեր Պետրոսի նման մենք ապորոս ավելանք սիրել, այո ովդեր կեզ կսիրեմ, ամեն գիրագի եգեղեցի գերթամ, աղկատներուն տրամ գուդամ, դասանորդ գուդամ եգեղեցի իմ մեջը, և ես մինչև ես ոգապարսության վրանեմ, ես կծարայեմ եգեղեցին, ես ամպոչ կյանքս 40 տարի, 50 տարի եգեղեցին նվիրած եմ, այս հարցումը իրանում չունիս ովդեր Հիսուս ինձի հարցն է, ինձի պետք չի հարցնես այս հարցում, բոլոր կյանքս նվիրած եմ կեզի, բայց Հիսուս այս հարցումը ուզեն նորեն հարցնել, որտև սիրեին էր շատերս այս բոլոր պատկամները լսել են ետ, մենք կրնանք 40-50 տարի պատկամներ լսել, եգեղեցի անդամը լար, եգեղեցով զարայել, սակայն չի հասկնան իսկական իմաստը, թե ով է Հիսուս, ես կհիշեմ քանի մտարի առաջ, ուրեմն տարբեր եգեղեցիներում այդ զարայեջում բերազավ, անուններ չեմ ուզել տալ եգեղեցիներում, բայց կհիշեմ, որ 40 տարվա հոգևոր ծառայությանս մեջ սիրելն էր, տարբեր անհատներու հանդիպեց. Եվ ես չեմ օրնա, օրմը եկեղեցվող սարգավակներեն մեկը եկավ և ինձ ասաց. Բատվելի, ես 40 տարի եկեղեցվող մեջ եմ գծարայեմ և սարգավակ եմ, և չեմ հասկանալ, թե ինչ կնշանակի աբաշխարը, ինչ կնշանակի աբաշխարը, ինչ կնշանակի դու կկարոզես, որ ամեն գիրակի մեզի կարոզես, որ մենք աբաշխարության գավանանք, մենք հավատամք ունինք իմի մգրդություն, աբաշխարություն, հավատամքը մեզի գկարոզես, կպածադրես, բայց ես չեմ հասկանալ, ինչ կնշանակ աբաշխարություն, չեմ հասկանալ, բայց 40 տարի ես եկեց երթամ, եթե եկեղեցի երթամ, հայ եմ, գզարայեմ, ասել չէ, որ ես արդեն աբաշխարած եմ, եվ այդ քրոջս ես ազ քաղցրությամբ և անուշությամբ բացադրեցի, եվ այդ նույն հատվածը, որ այսօր գարտացի իրենա գարտացի և Սինայիր, Պետրոս Արաքյալի նման մեկը, որ ամբողջ կյանքը նվիրած էր եկեղեցին, ու ապ դիրոջ, այն ժամանակ եկեղեցի չի գար եկեցին Հիսուս էր, և Արաքյալներն էին, շենք չունեին մասնավոր դերը վաշտելու, և գուզեմ շեշտել, որ շենքը չէ, որ մեզ կպրգես, իրեն է շենքը, այսօր մենք մեկ տարի է մեր շենքի մեջը չենք, սակայն պարկ ու դանք ասնձով, որ մեր եկեղեցին և մեր սիրտը բաց է, ամեն օր, ամեն վարգյան, ամեն ժամ, և եկեղեցին շենքով չէ, եկեղեցին հարամվանությամբ չէ, եկեղեցին մեր սիրտն է, մեր դաճարը, հոս է, սիրելիներ, հոս է, մեր սիրտն է, և եթե մեր սրտին մեջը, ինչպես որ Հիսուս Պետրոս Արաքյալին ասաց, «Զիս կսիրես», եթե այդ հարցումին պատասխանը չունենք և մեր պատասխանը որ անշուշտ, ամբողջ կյանքս նվիրած եմ եկեղեցին, ասկին և ամեն տեսակ ծառայության մեջ եմ, որոնք ուզես հարցում, որոնք ուզես հարցում, այդ քրոջ նման քրոջը բացատրեցի նայր, եկեղեցի երթալով, ծառայություններ ընելով, փարիք ընելով, ցուն ասել չէ, որ փրկված ես, փրկությունը դեր Հիսուս Քրիստոսով է, և եթե խաչյալ և հարուցյալ Քրիստոսը դեր իպրև գյանք, իպրև գյանքի մեջ անձնական դեր և փրկիչ ընդունած չես, ազատ գամքով, ոչ թե որտև պատվերին ըսա, ոչ թե որտև դեր այրը ըսա, ոչ թե որտև սրբազանները ըսի, չէ, կամ մեր գատողոս հայրերը, չէ, որովհետև Հիսուս ինք այս հարցումը այսօր քեզի կարծ, հարուցյալ Քրիստոսը գյանքիտ մեջ, իպրև անձնական փրկիչ եթե չես ընդունած, գնսակես ինք չես սիրել, գնշանք եվ այս բոլորը բացասական են քեզի համար, դարիներով եկեղեցի կնա, դարիներով ծարայե, բարի կրե, և գրնալալ ոթունալ, իսկապես շատ բարի անցանես, գրնալալ ոչ շատ մը քրիստոնյա գոչված մարդոցմի ավելի բարի ես, և մարդիկ քեզ ավելի գսիրը կոգա, բայց Հիսուս այդ հարցումը, որ Պետրոսին հարցուց, ասոնցմի ավելի
Այսինքն, ցանկի սպամունքները ավելի, ցանկի բոլոր ամենօրյա սպամունքները ավելի եւ ցանկի հաճույքներն ավելի։ Զիսկսին ես, ես նախաբադվություն եմ քո ցանկիդ մեջ, անորամար բո Հիսուս Պետրոս արաքյալի արծի։ Եվ այսօր հաթարցումը քեզյար սիրելի սկուզեմ արծեն, Հիսուս, Տեր Հիսուս Քրիստոս, հարուցյալ Քրիստոսը, հայուն Աստվածը, հայուն Հիսուսը, քրիստոնյա ասկին Հիսուսը, իբրև անձնական քու դերդ եւ բրգիչդ ընդունած ես, եթե չես ընդունած ինք չես սիրել, իսկ եթե ինքը սիրես, ձեզ ով դեր, ես ամբողջ կյանքս ուզեմ քեզ նվիրել, եւ այո աշխարհի մեջ եմ, աշխարհի սպամունքներ ունիմ, բայց աս աշխարհի մեջ որ ձեզ տրած ես, ես ոչ թե միան քեզ պիտի սիրեմ, ապա դու մի լաս իմ կյանքիս նախաբատվություն, ես քեզ պիտի սիրեմ եւ քեզի համար պիտի նվիրեմ, ուրեմն եթե քո պատասխանդ այո է, Հիսուսը կսիրես, Պետրոս առաքյալի նման, այն ատեն Հիսուս մի քանի պայմաններ ունի քեզի համար, առաջին պայմանը, որ նախթուն հրճակես ինք, որպես քո կյանքի տեր ու բրկիչ, երկրորդ հրճակել հետ ես ըլլաս անոր քարոզիչը, ըլլաս անոր ավետարանիչը, ինչ ասավ Հիսուս Պետրոսը, եթե իրավ ասոնցմի ավելի կսիրես, ստնորսութենեն ավելի, քո բիզնեսել ավելի, ու կործերետ ավելի, ընդանիքետ ավելի, ամեն բանեն ավելի, աս կյանքի սպամունքներեն ավելի, եթե ես եմ քո նախաբանությունը, ուրեմն հետևե ինձի եւ արածե ոչխարներս, արածե ոչխարները կնշանակես իրեներ, ուր որ դերը քեզի թրած է, իբրև հավատացյալ, իբրև քրիստոնյա, դու բարդականությունն ունես, ասել չէ որ անպայման պետք է որ դեր հայր ըլլաս պատվերի ըլլաս, որ առածես ոչխարներ, դու գրնաս այդ բոլոր ոչխարները, որոնք տագավին քրիստոնյա չեն, զանոն քրիստոսի առաջնորդ էր, առածած կլլաս, որովհետև ոչխարը ինչպես գրնաս առած, եթե հովի վտեսած եք, չէ, ինչպես կարած է ոչխարներ, դանի այդ պաշտերում մեջ, որպեսի իրեն խոդերը ուտեն, կարած է ոչխարներ, իսկ դուն իբրև հավատացյալ ինչպես գրնաս առածել, գրնաս ընդանիքը դարածեն, գնաս աշխատավայրիդ մեջ, ուր որ Աստված քեզ տրած է, ուր որ ես, քո շրջապատիդ մեջ գնաս առածել այն ոչխարները, որոնք տակավին Քրիստոսի զավակ չէ, ուրեմն, եթե գսիրես Տեր Հիսուս Քրիստոսը, եթե անոր զավակն ես, ինք քեզ այսօր կհրավիրե, որ հետևի սիրեն եւ աշխարհիկ սպամունքները քո կյանքիդ նախապատվությունը չնես, հապա Քրիստոս իր եկեղեցին, իր ժողովուրդը քո նախապատվությունը դնես, Պետրոս, ձեզ կսիրես, սիրելի հայորդի, Հիսուսը կսիրես, անոր զավակն ես, կընդունի սինք, իբրև անձնական դեր եւ բրկիչ, կհավատաս իրեն, ուրեմն եթե կհավատաս, ժամանակ գնա եւ հայ ասկիդ մեջ, քու ժողովրդիդ մեջ հարուցյալ Քրիստոսի պատգամը տարած է։ Սիրելի բիդավոթենք, եւ աղոտքի ժամանակ, եթե ագավին շփոթածես կամ շվարածես եւ քսես որ Հիսուսը կսիրեմ, բայց սպամունքներ ունիմ, քրիստոնեական կյանքը ինձ համար չէ, ագավին ես սպահված եմ, իմ նախապատվություններս տարբեր են, ընտանիք ունիմ, համայնք ունիմ, ես տարբեր կարևոր կյանքիս մեջ նախապատվություններ ունիմ, այդ նախապատվություններ ինձ համար հավատքես Հիսուսեն ավելի կարևոր, եւ այդպես է այսօր այդ որոշումը արա, եւ ասե որ ով դեր փառք կտամ քեզի, շնորհքի դամար փառք կտամ հարության Քրիստոսին համար, այսօր, այսօր ուզեմ իմ անձս քեզի նվիրել, եւ այսպես փաստական չեմ ուզել փաստական քրիստոնյա մարդը, ուզեմ իսկական քրիստոնյա մարդը, եւ Պետրոսի նման ասել, այո դեր, վեճունիս ինձ երեք անգամ հարցնելու, այո դեր, ես կուզավակնեմ, եւ ես կխոստանամ բիծարայեմ քեզի, խոստանամ արածել այն բոլոր ոչխարները, որ իմ չորս կողմս տրած ես, եւ անոնց պիտի խոսիմ հարության Քրիստոսի մարդը, եկեք սիրելի աղոթքով փակենք այսօրվա այս պահը, եւ բոլորս խոնարհինք եւ աղոթենք մեր հոգեւոր պետքերուն համար, ես սիրելին ինչպես որսի մենք սովորություն ունենք վերջավորության մոմ դարենք,
եւ ինչպես որ ասի այս մոմը իբրև սովորություն չէ որ գվարենք ապա գվարենք իբրև նշան նշան որ աղոտքի բահը իրենց սկսի մենք մեր եկեղեցու մեջ ալ մոմավարության գավաթանք եւ մոմ գվարենք որպես աղոտքի եւ աստծո ներգայություն քրիստոս աշխարհի լույսն է եւ այդ լույսը եթե մեր սրդերում մեջ հոգիներում մեջ չէ նա ուրեմն մենք լուսավորված չենք իսկական լուսավորչական եթե գուզես լար քրիստոսի լույսը եւ լուսավորիչի գանթեղը քո սրդիդ մեջ կընթունիս այն ժամանակ իսկական լուսավորչական գլաս իսկական առաքելական գլաս իսկական ավետարանական գլաս եւ ես կարավիրեմ որ այսօր այդ որոշումը արնես ով մեր սիրելի եւ աշխելի հայրը հարուցյալ քրիստոսին համար եւ անոր զորուճան հարուցյալ պատգամին համար բարկուտանք այսօր եւ բարկուտանք որ մենք ունինք աստվածը որ իր միածին որդին ղրկեց դեր Հիսուս Քրիստոս որպես ելլա մարմին դերունական եւ արյուն փրկչական եւ ըլլա նաեւ հարուցյալ Քրիստոսը եւ այդ հարուցյան պատգամը եւ զորությունը մեր ցանկերում մեջ եւ մեր հոգիներում մեջ ընկալելու համար իր արակյալները լալու համար այսօրվա գոչումով դեր անգամ եւս կխնդրենք որ թուն փոլորանում փորոնք դակամին այդ գոչումը ունին իրենց կյանքի մեջ որ իրենց իրենց նախապատվությունը դարբերե իրենց սովորությունները եւ իրենց գործունեությունը դարբերե եւ դեր Հիսուս Քրիստոսը ցանկին վերջավորության դրված են անոնց համար գաղութենք գաղութենք նաեւ մեր հայասքին համար հայրենիքին համար գաղութենք Արցախին համար ով դեր Արցախի հերոսներուն համար փոլորանունք որոնք հայրենիքը կպաշտպանեն ոչ թե միայն հայրենիքի մեջ եւ Արցախի մեջ հավանայվ սպյուրքի մեջ մեր փոլոր եկեղեցիները մեր փոլոր առաջնորդներուն համար գաղութենք եւ գխնդրենք որ ով դեր մեր ասկը զորացնես ասկը պաշտպանես եւ յետ վերադարձնես մեր նախահայրերու հավատքին որոնք անվախ դեր զորի անապատներուն մեջ գալեցին որոնք անվախ դժնամին թեմ պայքարեցան եւ դագավին գպայքարին փոլոր անոնց համար որոնք վասն Հիսուսի եւ վասն հայրենիքի համար կապեն գաղութենք որդուն օրդնես եւ բայց պահպանես գաղութենք նաեւ հիվանդներուն համար որ խնդրեցին որ ֆիզիկական աղոթքը լա ով դեր բժիշկներուն բժիշկ կտունես եւ կհիվանդանանք բժիշկներուն կերտանք բայց եւ բժիշկները անկարող կլան մենք կերտանք բժիշկներու բժիշկին եւ այսօր կխնդրենք որ բժիշկներու բժիշկը փուժե փոլորանուն որոնք հավատքով խնդրեցին որ իրենց համար աղոթք կա գաղութենք նաև սկավորներուն համար որդու մխիթարես եւ վերջապես ով դեր գաղութենք մեր փոլոր համայնքային եկեղեցական եւ փոլոր առաջնորդներուն համար ըլլա հերինիքի մեջ ըլլա սպյուրքի մեջ որդուն բայես պահպանես եւ զորացնես մեր ասկը որպես առաջին քրիստոնե ասկ մեզի ուս կարողություն եւ իմաստություն դաս որ աշխարի փրկության քարոզը աշխարի փրկության փարիլուրը հարուցյալ քրիստոսի փարիլուրը մենք աշխարին տարածենք աս բոլոր գաղութենք ամեն օր եւ որդվո եւ օգնիսերով ամեն սիրեներ փարկուտան անգամ եւս աստծո որ աստծո խոսքը ցես հետ բաժնեք ցեցենք եւ մինչեւ մյուս գիրակի հաջորդ գիրակի հաջորդ գիրակի մեր նույթը պիտի լա եղերնի հիշադակություն եւ պիտի խոսենք թե ինչ է մեր պատկամը այսօր այսօր 105 տարի հետ երբ որ մենք անգամ եւս հիշենք եւ հիշադակենք մեր նահատակությունը նահատակությունը մեր ասկին որոնք վասն Քրիստոսի վասն հավատքի նահատակվեցան 1.5 միլիոնը եւ հետո մենք հիշենք նաեւ անշուշտ 1.5 միլիոնը այս տարի փոլոր անոնք որոնք իրենց գյանքը զոհաբերեցին վասն հայրենիքի համար Արցախի մեջ եւ հայրենիքի մեջ ուրեմն ինչ է մյուս գիրակի թող դերը ցեզ հետ լա ու հիմա մենք գաղութենք այդ աղոթքը որ իբրև պահպանիչ աղոթք որ Պողոս Առաքյալ իր նամակներում մեջ եկեղեցիներուն գաղութ էր ու հիմա
Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը եւ Սուրբ Օգուին քաղցր հաղորդությունը ձեր բոլորին հետ ալա։ Ամեն։